Պարոն Աղազարյան, նախ օրվա խորհրդի հետ կապված ասենք, ում հետ եք եկել եւ Օրվա խորհուրդը բոլորիս պարզ է, մենք ամեն տարի այս օրը հատուկ հարգենք, հիշենք մեր անմեղ զոհերին, հանցագործություն, որը տեղի է ունեցել մարդկայնության դեմ եւ ցավոք սրտի մեր հայրենակիցների, մեր ժողովրդի հետ կապված։ Եւ նաեւ այս ամեն ինչը պետք է մեր համար կարևորվի նրանով, որ ոչ թե այնքան նրանով, որ մենք անընդհատ ուզում ենք այս հարցը բարձրացնենք, որպեսզի աշխարհին, մեր հարևան պետություններին, բերենք այն կարգավիճակին, որ ընդունեն, հասկանան ինչ ա տեղի ունեցել, այլ ուղղակի սա մեր պատմության մի մասն է, մեր կյանքի մի մասն է, եւ հետեւաբար մենք վերապրելով այս ամեն ինչը պետք է աշխատենք, յուրաքանչյուրս բերենք մեր նպաստը, որպեսզի տեղի չունենա հետագայում ոչ միայն հայ ժողովրդի նկատմամբ, այլ որևէ այլ ժողովրդի նկատմամբ նմանատիպ անմարդկային, հակամարդկային գործողություններ։ Ցավոք սրտի, ցավոք սրտի, ցավոք սրտի դուք երիտասարդներն էլ, մենք էլ ականատես եղանք մեր կյանքի ընթացքում նմանատիպ իրողության, ինչը կապված է Արցախի մեր հայրենակիցների հետ։ Այսօր Նիկոլ Փաշինյանի ուղերձը դուք լսել եք արդյոք, քանի որ քննադատությունների տեղիք տվեք, մասնավորապես խոսել է արդարության վերականգնման կոչերի անընդունելիության մասին եւ բուռն քննարկումների, քննադատությունների տեղիք տվեք, ձեր կարծիքը նրա այսօրվա ուղերձի վերաբերյալ։ Իմ կարծիքով սա ուղերձ, որը ընդամենը մի քանի վայրկյան հատկացրեց օրվա խորհրդին, ամբողջովին նվիրված էր իր ցնորական գաղափարի չորրորդ հանրապետության ստեղծմանը։ Իսկ չորրորդ հանրապետությունը պետք է ստեղծվի, եթե գաղափարը հանկարծ Աստված չանի իրականանա, Ադրբեջանի հետ, եւ հետեւաբար դա կլինի հայոց պետականության վերջը, որ ինքը անընդհատ ասում է պետություն, հայրենիք, պետություն, հայրենիք, հայրենիք, պետություն, գտել ենք մեր հայրենիքը, գտել ենք մեր հայրենիքը, Ադրբեջանն էլ ասում է, տես ինչ խելոք մարդ է ձեր վարչապետը, ասում է, որ գտել եք ձեր հայրենիքը, այսինքն դուք հայրենիք եք գտել, այսինքն դուք հայրենիք չեք ունեցել, հայրենիք գտել եք։ Այնինչ մենք մեր պատմական մեծ հայրենիքի մի հատվածի վրա ստեղծել ենք պետություն, էլի նույն պետությունը, ինչ որ նկատի ունի ինքը, սիրենք, փայփայենք, ուժեղացնենք այդ պետությունը, համաձայն ենք, բայց ինքը, երբ որ ասում է Օսմանյան Թուրքիայում տեղի է ունեցել այդպիսի ցավալի դեպքեր, ասում ասի, ինչ կապ ունենք մենք Օսմանյան Թուրքիայի հետ, ինչ կապ ունենք մենք այն ժամանակ այն հայերի հետ, ինչ կապ ունենք։ Վաղը քաղաքացու օրն է, խորոված կանենք, խորոված կանենք, կուտենք, խմենք, մոռացեք այդ ամեն ինչը, մոռանանք, կտրենք արմատներից, որ ստեղծենք չորրորդ հանրապետությունը։ Իր ուղերձը դա էր, ըստ էության։ 18 թվականից հետո քաղաքացու օրը նշվել է, դուք եւս որպես իշխանության մաս այդ ժամանակ մասնակցում եք։ Վաղը լինելու եք հրապարակում, քանի որ բոլորին է հրավիրում, եւ խորոված փարթի, եւ հետո երեկոյան այդ համերգին։ Ճիշտ է, ես այդ օրենքի նախագծին կողմ եմ քվեարկել, բայց հիմա ես կներեք, այս տարիքում այսօր եմ հասկացել, այսօր չէ, ես վերջերս եմ հասկացել, որ դա էր Նիկոլ Փաշինյանի կողմից հատուկ էր արված, որ ապրիլի վերջին շաբաթ օրը, շաբաթ օրը չէ, ձև որ կարծեմ, հա, օրենքում է, վերջին շաբաթ օրը քաղաքացու օրը նշվի, որովհետև տեսեք, մենք արդեն 2, 3 օրա, 4 օրա, 5 օրա մտածում ենք, որ ոնց հարմարացնենք մեր գործերը, բան, որ գանք, ասենք, հարգենք հիշատակը անմեղ զոհերի, դրանից հետո էլ մի քանի օր ապրում ենք այդ ազդեցության տակ, ճիշտ է, հիմա չենք սգում, հիշում ենք, հիշատակում ենք, բայց այդ օրերով ենք ապրում։ Ինքը ուզում է խորովածով կտրի այդ ամեն ինչը, մեր պատմության այդ մի թելը կտրի եւ բանա, եւ նորից եմ ասում, ծառայեցնի այդ ամեն ինչը իր ցնորական գաղափարի չորրորդ հանրապետության ստեղծմանը։ Նույնն էլ հունվարի 27-ի հետ կապված ասին այդ օրը, որ հռչակեցին, հա, հիշատակի օր, հաջորդ օրը ուրախությամբ ասում են բանակի օր, այսինքն ասում են այս իշխանությունը բոլոր այդ օրերը այսպես Հետեւաբար ես արդեն եկել եմ այն համոզման, որ այս ամեն ինչը արվում է նպատակամղված։ Ցավոք սրտի այդ համոզմունքը թաքունի մոտ առաջացել էր մի շոկ բանակցությունների ընթացքում քննարկվում է ադրբեջանցիների այսպես կոչված փախստականների վերադարձը Հայաստան, ինքը անընդհատ ասում էր, որ ոչ, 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 իսկ բան ձմռանն էր, երբ էր, որ Եվրոպայից դիմեց Ալիևին, որ արի մենք մոռանանք, կոպիտ ուղիղ չեմ ձևակերպում, մենք մոռանանք Արցախի հայության վերադարձի հարցը, դուք էլ մոռացեք այսպես կոչված փախստականների ադրբեջանցի վերադարձի հարցը Հայաստան։ Դե հիմա արդեն վերջերս արդեն Ալիևի կողմից հովանավորվող հասարակական կազմակերպությունները հստակ ասացին, որ մենք չենք մոռանալու։ Այսինքն այդ գաղափարը իրանց մոտ շատ լուրջ է դրված։ Հիմա ես չեմ ասում, որ Նիկոլ Փաշինյանը հատուկ ձևով ուզում է կործանի պետությունը, բայց իր քայլերը եւ իր վերընտրվելու այսպես կոչված հանգամանքը կարող է առաջացնել այնպիսի մարտահրավերներ, որոնց կառավարումը լինի անհնարին։ Այդ իմաստով վերադարձ, օրինակ ադրբեջանցիների վերադարձ։ Եթե ադրբեջանցիների վերադարձի հետ կապված որևէ փաստաթուղթ ստորագրվի, ապա դա նշանակում է Հայաստանի նախիջևանացում, կգնան մեր երիտասարդ կապի, որովհետև արդեն դա ակնհայտ կլինի։ Մենք փոքր ենք, մենք 2.5-3 միլիոն ենք, Ադրբեջանը 10 միլիոնի չափ է, Թուրքիան չհաշված։ Ասիմիլյացիա կլինի եւ մենք, հա, պատերազմ չի լինի, խաղաղություն կլինի, մենք մեր տները ճիշտ է չենք ծախի 100,000 դոլարով, բայց կծախենք 40,000 դոլարով, ուրախ կլինենք, որ մեզ չկոտորեցին, մենք բոլոր դեպքերում մի քիչ հարմար գնով վաճառեցինք մեր տները եւ գնացինք Լոս Անջելես, գնացինք Մոսկվա, գնացինք ուրիշ տեղ, բայց դա այդպես է լինելու։ Դա այդպես է լինելու, ուղղակի դա ակնհայտ է։ Պարոն Աղազարյան, իսկ այս պահին ինչպես որոշեցիք չմասնակցել խորհրդարանական ընտրությանը, ում եք աջակցելու այդուամենայնիվ։ Մենք կսպասենք բոլոր կուսակցությունները գրանցվեն, դե ակնհայտ է, թե ում չենք աջակցելու, բայց կսպասենք բոլոր կուսակցությունները աջակցեն, որովհետև ընդդիմադիր դաշնական ուժեր, որոնց հետ մենք ճանապարհ ենք անցել, համագործակցություն ենք ունեցել, հիմա այս պահին նպատակարար չեն գտնում այդ հարցին անդրադառնալ, դրանից հետո մենք կանդրադառնանք այդ հարցին։ Պարոն Աղազարյան, իսկ ընդդիմության եւ իշխանության շանսերը այս պահին ինչպես եք գնահատում, հաշվի առնելով նաեւ ժողովրդի տրամադրությունը։ Եթե մեր ձևով շարժումը չհամախմբի ընդդիմությանը մեկ դրոշի տակ, ապա Նիկոլ Փաշինյանը վերարտադրվելու է։ Եթե մեր ձևով շարժումը համախմբի ընդդիմությանը մեկ դրոշի տակ, ապա Նիկոլ Փաշինյանը շանս չունի։ Կհաջողի մեր ձևովը մի դրոշի տակ, ինչ եք կարծում։ Ես կարծում եմ, բոլոր դեպքերում նմանատիպ բազմաթիվ նպատակ հարցերը, հարցադրումները, որ հնչում են, կարող է պատահի տեղ հասնի, որովհետև մեր ձևով շարժման ներկայացուցիչները լուրջ պատրաստված մարդիկ են, մի մասը իհարկե բիզնես աշխարհից, բայց արդեն ցուցակները մենք տեսնում ենք, որ այնտեղ կան լուրջ քաղաքական գործիչներ եւ շատ հնարավոր ենք համարում գտնեն բանաձև համախմբման ընդդիմությանը եւ այդ դեպքում Նիկոլ Փաշինյանը շանս չունի։ Իմիջիայլոց մենք մի բանաձև առաջարկել ենք եւ շարունակաբար այդ բանաձևը պնդելու ենք։ Նման կամ այդ բանաձևը կամ դրան նման մոտիկ բանաձև հնարավորություն կտա թույլ չտալ Նիկոլ Փաշինյանի վերարտադրությունը։ Պարոն Աղազարյան, իսկ ձեր որոշման հիմքում բացառապես ձեր կուսակցության քննարկումներն են եղել, թե դուք այդուհանդերձ ունեցել եք նաև այլ ուժերի հետ քննարկումներ, թեկուզ նաև դաշինքով գնալու, որին հասնել չի հաջողվել։ Մենք այո, այլ ուժերի հետ քննարկել ենք դաշինքով գնալու ֆորմատով։ Օրինակ Լուսավոր Հայաստանի եւ բոլորին դեմ եմ, օրինակի համար։ Էլ մյուսներին չասեմ, եւ բանը, տարբեր պատճառներով չի ստացվել այդ համագործակցությունը։ Բայց մենք երեկ կայացրեցինք այդ որոշումը, որովհետեւ մենք նաեւ շփվում էինք այս ընթացքում մեր համակիրների հետ, եւ եթե ուշադիր եք եղել, մեր համաժողովը մենք հետաձգել ենք մի անգամ, որպեսզի կարողանանք այդ պրոցեսները ավելի օբյեկտիվ անցնենք, որպեսզի պարոն Ասլանյանը եւ ես ասենք, որ պատգամավոր ենք հիմա, այս պահին մեզ թվում է, թե մենք ինչ-որ մեծ քաղաքական արժեք ենք ներկայացնում, հանկարծ այնպես չլինի, որ հակառակ էֆեկտը ունենա, այն իմաստով հակառակ էֆեկտը, որ եւ պարոն Ասլանյանին եւ իմ նպատակն է այս պահին անել մեր համեստ հնարավորությունների սահմաններում ամեն ինչ, որպեսզի Նիկոլ Փաշինյանը չվերարտադրվի։ Հիմա պատկերացնում եք, մենք մասնակցենք ընտրություններին եւ հավաքենք 3.9% ձայն, եւ դա ճակատագրական լինի այն իմաստով, որ չանցնենք, մենք չանցնենք, եւ ճակատագրական լինի այն իմաստով, որ Նիկոլ Փաշինյանը վերարտադրվի։ Այդ դեպքում մեր այսպես կոչված արտահայտած մտքերը, գաղափարները ի դերև կլինեն։ Հալա չեմ ասում, որ մենք լավա փառք Աստծո, որ երեկ այդ որոշումը ընդունեցինք։ Այսօրվա իր բանից հետո մենք առավել ևս պարտավոր էինք այդ որոշումը ընդունել, իր ուղերձից հետո։ Պարոն Աղազարյան, իսկ Իշխան Սաղաթելյանի կոչին, մասնավորապես ընդդիմությանը, որ միասնական հանրահավաք իրականացնեն, դրա վերաբերյալ ձեր դիրքորոշումը, կուսակցության դիրքորոշումն ինչպիսին է։ Միասնական հանրահավաք անցկացնելու գաղափարը լավ գաղափար է, բայց բանաձևերը ես պարոն Սաղաթելյանի բոլոր հարցազրույցները գրեթե նայել եմ, այն բանաձևերը, որոնք ինքը առաջարկում է, իմ կարծիքով ամբողջական չեն։ վերջի պահը ամբողջական չի։ Մասնավորապես նշմարվում է հետընտրական, այսպես կոչված, ինչ-որ դրսևորումներ, հետընտրական դրսևորումներ։ Այսօր նայեք, վերցնենք հենց Դաշնակցությանը։ Այսօր պայմանական 100 քաղաքացի կարող է գա փակ գաղտնի քվեարկությամբ ձայնը տա Դաշնակցությանը, փակ գաղտնի քվեարկությամբ, որովհետև չի ուզում իր հարևան Գևորգը, որը պաշտոնյա է, իմանա, որ ինքը Դաշնակցությանը ձայն է տվել, բայց փակ գաղտնի քվեարկությամբ կտա։ Բայց երբ որ Դաշնակցությունը ասի, արի բանա, արի բան անենք, փողոցային պայքար սկսենք, ինքը չի գա, որովհետև իր հարևան Գևորգը կիմանա, որ ինքը արդեն Դաշնակցությանը աջակցում է։ Հետևաբար հետընտրական այդ պրոցեսները պետք է լինեն միայն այն դեպքում, արդյունք ոչ թե պիտի լինեն, այլ արդյունք կտա միայն այն դեպքում, երբ որ ակնհայտ ինչ-որ բաներ տեղի ունենան։ Պետք է ամեն ինչ անել, որ հունիսի 7-ին այդ հարցը լուծվի։